Աստղաբանությունը թվային հաշվարկ է մոլորակների դիրքով, ոնց որ երկրի վրա, ոնց որ առաջ արել են աստղագետները, հաշվարկել են անձրևը, եղանակների տեսությունը, այդպես աստղաբանությունը, որը որ հազարամյակների պատմություն ունի, մարդուն սովորեցնում է լինել ազատ, ճանաչել ինքդ քեզ և հասկանալ, որ եթե իմ կյանքում այս պատմությունը նորովի կրկնվել է, ուրեմն նախորդը, որը որ նման էր շատ սրան, ես չեմ ավարտել։ Եվ իմանալով մեր աստղաբանական քարտեզը, մենք կարող ենք ուղղակի մեր ցիկլները, մեր համար հիմա և թե վերևը, օրինակ, մոլորակ Մերկուրին իր դիրքը փոխել է, դարձել է հետընթաց, մեր համար բարենպաստ շրջան չի ինչ-որ բան գնելու, ինչ-որ նոր պրոյեկտներ սկսելու, որովհետև մոլորակը ունի բնավորություն։ Եվ նայած մեր ժամանակ, մեր ծնվելու ժամանակ այդ պատկերը վերևում ինչպիսին է եղել, որովհետև ոչ մի քարտեզ չի կրկնվում։ Աստղաբանությունը մեր կողմնացույցն է։ Մարդը ազատ է, ոտնահետքերը մերն են։